Ախպեր, հենց մոլորակները մի գծով շարվեն, արևի հետևից դուրս կգա թաքնված Նիբիրու մոլորակը, էդ բոլորի տորսիոնային դաշտերը կպտտվեն ու սենց կսլանան դեպի երկիր։ Ուղիղ ո՞ւր, ճիշտ ա, ուղիղ Ադրբեջանի վրա։ Բա էդ ուր դուց իմացար, ապա։ Ուր դուց իմացա, որովհետև ես կես դրույքով էքստրասենս եմ աշխատում։ Կես դրույքով էլ պատմում եմ համացանցի ամենակակ սրտի մխիթարանք ֆեյքերի մասին։ Եթերում Fake Review-ն է։ Facebook-ում տարածվում է հերթական ավետիսը Ադրբեջանի կործանման մասին։ Այս անգամ հարևան երկիրը անցել է ջրի տակ։ Բնականաբար, թե ադրբեջանական մամուլը, թե միջազգային մամուլը լռում են սրա մասին, որովհետև ջրի տակ են անցել։ Ինչպես միշտ թաքցնում են, որ հայը չնայի, չուրախանա, հայոց աշխարհը չցնծա այդ ավետիսով, բայց մեր էքստրասենսները հո գիտեն։ Եւ Վրաստան, եւ Ադրբեջան, լավ բաներ չի սպասվում։ Վրաստան։ Իսկ ինչ են մտածում մեր հայրենակիցները։ Էս խի եք դեմքը փեխել, սրա քիթը երկար ու խարի մռութի նման դեմքին ինչի եք փոխել։ Սկսվեցին ստերը։ Հիմարություն։ Աստված ձեր բերանից, եթե ճիշտ է, Աստված պատժում է։ Այդ ինչ է։ Լայքի նշան, պրոստը այդպես։ Երանի ճիշտ լինի։ Վայ, էդքան քիչ տարոսի բալի ուժ գյունյա։ Դրանչ խասնում ա խլ քիչ ա։ Դժվար, ինձ թվում ա, էս գրողը պսրապա մնացել, լաքերը հավաքում։ Ֆու, յախք, անդուր։ Ալի, վերջդ եկել է, Բաքուն ջրի տակ է անցել, Ալի, դեմ է դուրս եկել ողջ երկիրը։ Ալի, յուհու։ Հենց նոր ես կպցրեցի 60-ից բիձու, չէ՞։ Լավ, Google քարտեզները հաստատ ճիշտը կասեն։ Թերևս ավարտենք իմաստուն խոսքերով։ Այդ հավայի բաներին մի հավատացեք, այ տա, ամոթ ա։